Aprin carot aortum neg ducditum xamec TV eterium, barevzes, este ateva rachelianem, aisa aortman atatskum, jurin kalelem, bjiș cu rolek, vaham babajanin. Minzulici nansnele, asem snara calciun, arpine Mikhailian, gerez cu cian srahin, neșelovor, herahosa hamarne, zero inesunciors, isun, vatsunciors, zero hing. Snara kaleman ce a formulat ahavarumek. Arhasarak հայրականության մեջ, երբ խոսում ենք անպտղությունից, բոլոր սլաքները ինքնաբերաբար գնում են դեպի կնոջ կողմը, հա, եւ որևէ մեկը չի փորձում իրենց նեղություն տալու մտածել, որ հավասարաչափ ճակերտավոր էպես մեղավորություն ունեն նաեւ տղամարդիկ եւ տղամարդկային գործոնով պայմանավորված անպտղությունները, այնքան էլ քիչ չեն, հա։ Ուզում եմ կարծրատիպերը կոտրենք եւ այս հաղորդման ընթացքում խոսենք առհասարակ տղամարդկային գործոնով պայմանավորված անպտղության մասին ու նշենք, թե որքանով է հանդիպելի, հա, այս գործոնը։ Ահա, շնորհակալ եմ հրավերի համար։ Ի սկզբանե ներկայացնենք ինչ է այս ներկայացնում անպտղությունը։ Անպտղությունը դա երբ որ նորմալ կանոնավոր սեռական հարաբերություն ունեցող զույգը 1 տարի եւ ավել ժամկետում կնոջ մոտ չի լինում հղություն, երբ զույգը չի օգտագործում որևէ հակաբեղունավորիչ։ Եվ այո, անպտղությունը շատ տարածված է այսօր աշխարհում, եւ ամուսնական զույգերի, ընդհանրապես զույգերի մոտ 15%-ը բախվում է այդ խնդրին, եւ գրեթե կեսը 40% անպտղությունը պայմանավորված է տղամարդու գործոնով, այսինքն խնդիրը ոչ թե կնոջ մեջ է, այլ տղամարդու որևէ հիվանդությամբ։ Եվ այո, կա նմանատիպ կարծրատիպ, ինչու՞ չէ, որ երբ որ ամուսնական զույգի մոտ լինում են ինչ-ինչ խնդիրներ եւ հղությունը բացակայում է, մի քանի ամիս անց զույգը որոշում է, որ խնդիրը միայն կնոջ մոտ է եւ դիմում են բնականաբար առաջերտին գինեկոլոգի, բայց ցանկանում եմ նշել, որ երբ որ լինում է հղության բացակայություն, գրագետը, որ երբ եւ տղամարդը եւ կինը մոտիկանան հետազոտվեն, բնականաբար կինը հետազոտվի գինեկոլոգի մոտ, իսկ տղամարդը ուրոլոգ անդրոլոգի մոտ։ Նշեցիք 1 տարի եւ ավել, հա։ Սա որոշակի այսպես առանձնահատկություններ ունի, այնքանով որ օրինակ զույգը ինչ տարիքում է։ Օրինակ եթե զույգը մինչև 25 է, այլ ժամանակահատված ենք նախընտրում սպասել։ Զույգը օրինակ 30+ է, ավելի քիչ կարող ենք սպասել, ինչ որ տեսակի առանձնահատկություններ կան այս առումով։ Այդ սահմանումը անպատկության, կարելի է այդպես ասել, դա առողջապահության համաշխարհային կոմիտեի սահմանումն է, եւ 1 տարի ու ավել դա անպատկության ընդհանուր սահմանումն է։ Իհարկե, եթե զույգը գտնում օրինակ մեծ տարիքում, կինը եւ տղամարդը գտնում 35 տարեկանից բարձր, կարելի նաև հետազոտվել ավելի վաղ, եւ դա զույգի ցանկությունը, երբ որ նույնիսկ 6 ամիս չի լինում հղություն, կարելի է մոտիկան հետազոտվել, բայց երևույթը չի կոչվում անպտղություն, որտեվ կան բազմաթիվ հանգամանքներ, որ կարող է նորմալ եւ առողջ զույգի մոտ էլ հղությունը լինել 6 ամիս անց, 7 ամիս անց, եւ պետք է սպասել համբերատար առանց նեղվելու, պետք է սպասել, ինչեւ լինի սպասված հղությունը, եւ եթե 1 տարի եւ ավել լրանում է, արդեն պետք է դիմել, ցուցում կա դիմել համատասխան հետազոտությունների։ Իսկ մեծ տարիքում խորհուրդ է տրվում ընդհանրապես մինչև ամուսնալան նույնիսկ հետազոտվել, որպես ուրոլոգ կարող եմ ասել, խիստ ցանկալի է, խորհուրդ է տրվում բժշկի կողմից մինչև ամուսնանալը մոտիկանալ ուրոլոգի եւ կատարել համատասխան հետազոտություններ, մասնավորապես կատարել սպերմոգրամա, սպերմայի քննությունը։ Նշեցիք մի շարք խնդիրների պատճառով, հա, այդ մի շարք խնդիրներից առավել տարածվածների մասին եմ ուզում խոսեք։ Ուրեմն տղամարդու անպտղությունը կարող է պայմանավորվել, այո, մի շարք խնդիրներով, մի շարք պաթոլոգիաներով, սկսած բնածին եւ ձեռքբերովի անոմալիաները, արատները, վերջած ինֆեկցիոն, տարբեր ինֆեկցիոն հիվանդություններ, բորբոքային հիվանդություններ, վարիկոցելե հիվանդությունը, որը որ ամենատարածվածն է, այո, անպտղության պատճառների մեջ, տարբեր բնածին արատներ, դրանք ասեցինք, եւ օրինակ կարող ենք նշել կրիպտորխիզմ հիվանդությունը, որը իրենց ներկայացնում է ամորձու 1 կամ 2 ամորձու բացակայությունը ամորձապարկում, եւ ցավոք սրտի դառնում են հասուն տարիքի տղամարդիկ 18 տարեկան եւ չեն իմանում, որ իրենց մոտ կա խնդիր, կամ մտածում, որ դա նորմալ է, որ 1 ամորձին չի գտնվում ամորձապարկում, այլ գտնվում օրինակ աճուկային խողովակում, եւ դա լուրջ խնդիր է եւ անպտղության տեսանկյունից եւ հետագա օնկոլոգիական ու ռուսկային հիվանդությունների տեսանկյունից, առաջացման տեսանկյունից։ Կան բազմաթիվ ինֆեկցիոն հիվանդություններ, ուզում հատուկ նշել վաղ մանկական հասակում տարած էպիդեմիկ պարոցիտ, հայտնի մեզ խոզուկ հիվանդությունը, որով տղա երեխաները հիվանդանում են վաղ մանկական հասակում, եւ դա լուրջ պատճառ է հետագայում սպերմատոգենեզի խանգարման
և սպերմայի մեջ սպերմատոզոիդների բացակայության, այսինքն ազոսպերմիայի և պատճառը ինձ լինում է վաղմակական հասակում տարած այդ հիվանդության ուրեմն հետևանքը։ Վարիկոցել է հիվանդությունը, դա ամենատարածված հիվանդությունը տղաների շրջանում, ամենահայտնի վարիկոցել է հիվանդությունը, որը որ դա սերմնալարի երակների վարիկոս լայնացումն է։ Բազմաթիվ պատճառներ կան, որոնք որ բազմակորցոնային հիվանդությունը ինքը, որի հետևանքով առաջանում սեմի որակի խանգարում։ Ամենառաջի պատճառը դա երկարատև քրոնիկ գերտակացումն է ամորձապարկի, նաև առաջանում է սպերմատոզոիդների DNT ֆրագմենտացիա և քրոնիկ հիպոքսիա։ Դրա հետևանքով առաջանում է սպերմատոզոիդների DNT ֆրագմենտացիա, որը որ անպատմության ուրեմն գլխավոր պատճառներից մեկն է։ Եվ վարիկոցելը հիվանդություն ախտորոշելու համար ընդամենը պետք է դիմել ուրոլոգի, կատարել մի շարք հետազոտություններ, մասնավորապես ամորձապարկի սոնոգրաֆիա, ինչից ուրոլոգի առաջնային բուժզննում և կատարել սպերմոգրամա, որից հետո արդեն կդրվի վերջնական ախտորոշում և կմշակվի հետագա բուժական պլանը։ Անպտղության պատճառների մեջ նաև կարելի առանձնացնել բազմաթիվ ինֆեկցիոն հիվանդությունները, այդ թվում նաև սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիոն հիվանդությունները, սպեցիֆիկ ինֆեկցիոն հիվանդությունները, օրինակ ամորձիների տուբերկուլյոզը, ուռուցքային հիվանդությունները, չարորակ ամորձու ուռուցքային հիվանդությունները, տարած դեղորայքային, երկարատև դեղորայքային բուժումները, օրինակ անաբոլիկ հորմոններով, հորմոնային թերապիաներ ստացած պացիենտները, երկարատև կամ քիմոթերապիա ստացած պացիենտները, տղամարդիկ ունենում են նաև սպերմատոգենեզի արտահայտված խանգարումներ, այսինքն պետք է վերծանել բոլոր հնարավոր հիվանդությունները և ուզում նաև ստեղ ավելացնել, որ շատ դեպքերում կարող է նաև ընդհանրապես որևէ հիվանդություն և պատճառ չգտնենք և դա չբացահայտված այդպես էլ լինի սպերմատոգենեզի խանգարում և պատճառ այդպես էլ հայտնի չլինի և զույգը ստիպված գնում է արդեն արտամարմնային բեղնավորման։ Առհասարակ, եթե վերջին նշված տարբերակը չէ, հա, մենք կարող ենք ասել, որ լուծում կա։ Իհարկե լուծում կա այն տեսանկյունից, որ եթե նույնիսկ չեն կարողանում սպերմայի որակը լավացնել և բնականաբար կան արտամամնային բեղնավորման տարբեր ձևեր, տարբեր եղանակներ, ժողովրդին հայտնի ECO X-ի տարբերակները, որը որ բնականաբար լուծումն է և ունենում է իրենք սպասված հղիությունը և առողջ բալիկ։ Այսինքն լուծում կան, մենք կարող ենք գնահատենք այդ տեսանկյունից և եթե գնահատում ենք ուղղակի սպերմատո։ Եթե չենք հասնում դրան։ Այո, պետք է վաղ հետազոտվել, ինչու՞ չէ, նաև եթե տարիքով մեծ է տղամարդը, 35-ից բարձր, նաև նշեցի մինչև ամուսնանալը, և եթե խնդիրները կարողանանք վաղ ժամկետում հայտնաբերենք, կան լուծումներ, օրինակ վարիկոցելի հիվանդության դեպքում, լուծումը դա վիրահատական է։ Վարիկոցելի հիվանդության դեպքում կան հատուկ ցուցումներ վիրահատական բուժման, առաջինը դա ցավն է, որ տղամարդը նշում է անընդհատ քրոնիկ ցավ ձախ ամորձապարկի ձախ կեսում, այստեղ ուզում ավելացնել, որ մեծ մաս դեպքում վարիկոցելին հանդիպում է հենց ձախ կողմից, դա պայմանավորված անատոմական առանձնահատկությամբ։ Երկրորդը դա սպերմագրամայում շեղումները, այսինքն տղամարդը հանձնում է սպերմայի անալիզ և ունենք որակական շեղումներ նորմայից, և երրորդը ամորձու չափսերի փոքրացումը, հիպոտրոֆիա։ Երկարատև վարիկոցելի ժամանակ այո լինում է նաև ամորձու չափսերի փոքրացում, ձախ ամորձին հիպոտրոֆիկ է լինում։ Եվ լուծումը վիրահատական է, բայց ես ուզում եմ նշել, որ այո, վիրահատությունից հետո մեծ մաս դեպքերում նաև հատուկ դեղորայքային բուժումից հետո մենք ունենում ենք սպերմայի որակի լավացում, բայց դա միշտ չէ, որ մեզ հաջողվում է, և եթե արտահայտված սպերմատոգենեզի ֆունկցիա խանգարում կա, միշտ պացիենտները հետաքրքրվում են և նաև տարբեր սոցիալական հարթակներում են մեզ գրում, որ կատարեցինք, այո, վարիկոցել էի վիրահատությունը, բայց այդպես էլ սերմի որակը չլավացավ, այո, լինում են նմանատիպ դեպքեր, և միշտ մենք մեր պացիենտներին ասում ենք, որ դա մի մեթոդ է դեպի սերմի որակի լավացում, և այո, վարիկոցել է հիվանդությունը պետք է բուժվի, բայց երաշխավորված չէ, որ վարիկոցելից հետո մենք պետք է ունենանք անպայման, օրինակ արտահայտված սպերմատոգենեզի խանգարումով պացիենտը պետք է ունենա 3 ամիս կամ 6 ամիս անց անպայման ունենա նորմալ սպերմագրամա, և հենց նշեցի, որ վարիկոցել է հիվանդության հիմնական ուրեմն հետևանքը սպերմայի, որ առաջացնում է սպերմատոզոիդների մեջ DNT-ի իրենց կորիզում գտնվող DNT-ի ֆրագմենտացիա և քրոնիկ հիպոքսիա,
օքսիդատիվ դիստրես համախտանիշ առաջանում ամուրզիներում եւ ինչքան երկարատև է այդ պրոցեսը, իսկ վարիկոցային դա քրոնիկ հիվանդություն եւ կարող պացիենտը բնածին արատ է համարվում եւ պացիենտը իր վաղ մանկական հասակից սկսած հասունացման շրջանում ունենում է այդ վարիկոցելի հիվանդությունը եւ դառնում արդեն 30 տարեկան 28 տարեկան տղամարդ ու նոր դիմում է վիրահատության եւ երբեմն վարիկոցելի վիրահատությունից հետո հնարավոր չի լինում վերականգնել արտահայտված սպերմատոգենեզի խանգարում։ Իսկ եթե ավելի վաղ տարիքում հանդիպեք, այո, եթե նույնիսկ նախազորակոչային տարիքում դիմում են շատ հետազոտման եւ այդ տարիքում են վիրահատում եւ սպերմայի որակը արտահայտված շեղված չի լինում, այո, լինում է վերականգնել գրեթե 100% սպերմոգրամայի որակը։ Եւ իսկ այստեղ ծնողների առհասարակ գործոնը եւս կարեւոր է։ Ընդհանրապես ուշադրություն թե ծնողների կողմից, թե ընդհանուր պրոֆիլակտիկ տեսանկյունից, նաեւ առաջնային բուժողակի դեպքում գրագետ բացատրելը պացիենտներին եւ թե ընդհանուր կրթությունը, բժշկական կրթությունը պետք է բարձր մակարդակի ուրա լինի, որ պացիենտը, այս հենց տղամարդները իմանա, ճանաչի իր օրգանիզմը եւ կարողանա դիմել հետազոտման։ Թե տարանջատի պաթոլոգիա նորմալից։ Այո։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև անպատվության առաջացման, ուրեմն գործոնների էթիոլոգիան պատճառներից շատ կարևոր է նշել նաև գենետիկ տարբեր հիվանդությունները, իմունոլոգիական տարբեր հիվանդությունները եւ գենետիկ հիվանդությունների մեջ դա ոչ միայն գենետիկ այն հիվանդությունները, որոնք որ մենք հայտնի գիտենք, օրինակ մոտիկ հարազատ, ծնող կամ եղբայր կամ բարեկամ ունեցել են այդ հիվանդությունը, թե չունեցել, առավելևս եթե ունեցել են նմանատիպ հիվանդություն, միանշանակ պետք է միջամուսնանալը օրինակ հետազոտվել, բայց կան հիվանդություններ, որոնք որ նման ձևով չեն արտահայտվում, բայց գենետիկորեն իրանք ունեն նման պացիենտները, նման տղամարդիկ ունեն սպերմագրամայի շեղումներ եւ պետք է կատարել հատուկ գենետիկ լուրջ հետազոտություններ։ Կան բազմաթիվ գենետիկ հետազոտություններ, որոնք որ պարտադիր կատարվում են, երբ որ ունենք սպերմագրամայի մեջ արտահայտված շեղումներ եւ օրինակ սպերմայի սպերմատոզոիդների գենետիկ ֆրագմենտացիան կամ գոյություն այսպես հետազոտություն կոչվում է Y քրոմոսոմ միկրոդելեսիա, դրանք մի քիչ մասնագիտական է, արդեն պետք է դիմի պացիենտը կոնկրետ հետազոտման եւ որոշվի որ դեպքում ինչ հետազոտություն, եւ դրանք շատ կարեւոր հետազոտություն են հետագա եւ ախտորոշման եւ հետագա բուժման տակտիկան որոշելու առումով եւ արդյունքի համար, որովհետեւ շատ շեղումներ կան, որոնք որ մենք ունենում ենք արդեն ախտորոշում եւ պացիենտին գրագետ բացատրում ենք, որ ձեզ մոտ հույս ունենալ, որ դեորակային ճանապարհով կամ որևէ վիրատական ճանապարհով մենք կարող ենք ունենալ սպերմագրամայի լավացում եւ բնական ճանապարհով հղություն, բացառվում է եւ մենք ստիպված ենք դիմել արհեստական եղանակով արտամամնային բեղնավորմանը կամ օրինակ ցավոք սրտի ձեզ մոտ չի ստացվի բնական սպերմատոզոիդների այնպեսի որակ չկա, որ լինի ընդհանրապես հղություն եւ պետք է օգտագործել օրինակ դոնորական սպերմա։ Ես այստեղ ուզում եմ նաև շեշտադրենք երկրորդային, երրորդային հաղացուներից առաջ խնդրի առաջացումը, որովհետև առհասարակ նամանավանդ երբ ունենք 1 կամ 2 բալիկ, տղամարդիկ արդեն սկսում են բացառել իրենց մոտ հնարավոր խնդիրները եւ ելի ավելի, այսպես խոշորացուցի տակ դրվում է կնոջ առողջությունը։ Այստեղ նաև ուզում եմ ձեր մասնագիտական խոսքը հղեք այնքանով, որ այո, կարող է առաջին, երկրորդ հղացուն լինել նորմալ ճանապարհով, բայց այս կամ այն խնդիրների արդյունքում հետագայում լինի երկրորդային անպատղություն, որը ելի կարող է տղամարդկային գործոնով պայմանավորված լինել։ Այո, իսկապես շատ լավ շեշտեցիք, որ անպատվությունը լինում է առաջնային, երբ որ զույգի մոտ տվյալ տղամարդուց երբեք երեխաներ, կոպիտ ասած, հղություններ չեն եղել եւ երեխաներ չունի, եւ երկրորդային անպատվություն, երբ որ ունի 1 երեխա եւ օրինակ երկրորդ երեխան չի ստացվում։ Ասենք երեխան օրինակ դիցուկ 9 տարեկան է, ուզում են երկրորդը պլանավորեն եւ վերջի 2-3 տարվա մեջ փորձել են հղություն եւ չի ստացվել, դա կոչվում է երկրորդային անպատվություն։ Եվ այո, նմանատիպ դեպքեր եւս շատ են հանդիպում, եւ նմանատիպ դեպքերում երբ որ պլանավորում է, թե՞ գուցե եթե ունեցել են առողջ առաջին հղությունը եւ պլանավորվում է երկրորդ, ուրեմն հղությունը, պետք է անպայման դիմեն եւ հետազոտվեն։ Այդ իմաստած մի շարք հետազոտություն առաջնային ուրոլոգի մոտ պարզ հասարակ բուժ զննումներ, զրույց։ Ուրոլոգը մանրամասն կհավաքի պացիենտից անամնեզ, այսինքն վերհուշություն, նախկինում տարած հիվանդությունների, ընդհանրապես ինչ գանգատներ ունի, կզննի ուրոլոգ արտաքնապես եւ ամորձիները եւ ընդհանրապես արտաքին սեռական օրգանները եւ կուղարկի օնակ սոնոգրաֆիայի, կամ եթե սոնոգրաֆիայի չուղարկենք, միջև այդ կարելի հանձնել սպոնվակի սպերմագրամա, այսինքն սերմի որակի քննություն։ Եվ այդ պարզ հասարակ մի քանի հետազոտություններից հետո, կամ եթե կարիք կա որևէ ինֆեկցիոն հիվանդությունների հայտնաբերում, եւ այդ պարզ հասարակ հետազոտությունից հետո կդրվի վերջնական ախտորոշում, այսինքն պացիենտը ունի որևէ խնդիր, որը կարող է պայմանավորված լինել տղամարդու գործոնով, եւ հետագայում նաեւ կմշակվի, թե չունի, կմշակվի հետագա բուժական տակտիկան։ Այսինքն միշտ պետք է մանավանդ եթե ընտանիքում կա, ուրեմն պլանավորում է երկրորդ հղությունը կամ չի ստացվում կամ նորը պլանավորում, գրագետը հետազոտվել։
Առասարակ եթե անգամ ես ուզում եմ մենք մեր բոլոր հեռուստադիտողներին հստակ էսպես շեշտադրենք, որ անկախ նրանց կա խնդիր թե չկա, ընտանիքի պլանավորման մոդելը մենք մեզանում պիտի որդեգրենք անկանով, որ եթե կա ցանկություն, այնպես չի, որ ավելի վատ է ինձ համար գոնե այդպես է, որ ավելի վատ է եպկահղություն եւ այն արդեն շեղված է կամ արատավոր հղություն էլ։ Այո, միանշանակ։ Դրա համար էլի կարելի է ընտանիքի պլանավորման այս տեսանկյունից նայելով պարզապես մի քանի պարզագույն այսպես հետազոտություններ անցնել եւ բացառել այն խնդիրները, որոնք կարող են։ Միանշանակ, ընդհանրապես բժշկության մեջ կանխարգելումը եւ նախնական ախտորոշումը շատ ավելի ճիշտ է, երբ որ պացիենտը բոլոր հիվանդությունների դեպքում էլ կարողանում է դիմել կանխարգելումն ու կանխարգել հետազոտությունների եւ կոնկրետ բուն թեմայի շուրջ խոսելուց, այո, պետք է անպայման խորհուրդ է դրվում անպայման նախնական հետազոտվել նամանավանդ այն դեպքերում, երբ որ կան ռիսկի գործոններ, այստեղ ուզում շեշտել ռիսկի գործոններ, որոնք որ շատ կարեւոր են մեր բնակչության համար, դա առաջերտին ծխելն է, երկրորդը դա խնունիկ ալկոգոլիզմը, ալկոհոլի չարաշահումը, երրորդը թմրամոլությունը, ինչը որ այդ բոլոր արատավոր երևույթները շատ տարածված են այսօր աժիմական աշխարհում, չորրորդը դա ճարպակալումը եւ գիրությունը, եւ ճարպակալումը ճարպակալման ժամանակ տեղի ունեմ օրգանիզմում լուրջ հորմոնային դիսբալանս եւ առաջանում է նաեւ սերմի որակի արտահայտված խանգարում, եւ եթե կա նմանատիպ ռիսկի գործոններ, միանշանակ խորհուրդ է տրվում մինչեւ պլանավորել հղությունը հետազոտվել եւ ունենալ համատասխան ախտորոշում եւ մշակել ճիշտ բուժական տակտիկա, որպեսի խուսափենք հետագա նաեւ ստրեսային վիճակներից, որտեվ երբ որ զույգը պլանավորում է հղություն, չի հետազոտվում եւ անընդհատ ամեն ամիս սպասում է հղություն եւ չի ստացվում սպասված հղությունը, դա բերում է նաեւ լուրջ ստրեսային իրավիճակների ընտանիքում։ Շատ լավ, ես հիմա ձեզ եւ մեր բոլոր հեռուստադիտողներին առաջարկում եմ փոքրիկ տեսանյութով ընդմիջվենք, չփոխեք հեռուստալիքը, փոքրինչ հետո նորից վերադառնալու ենք։ Ողջույն, ես Անահիտ Մկրտչյանն եմ, Lucky Fit կանանց ֆիթնես ակումբի հիմնադիր եւ տնորեն։ Այժմ մեր ակումբի յոգայի ուսուցիչ Լիաննան ցույց կտա մի քանի վարժություններ, որոնք նախատեսված են մեջքի համար եւ կարող եք կրկնել, որպեսզի ունենաք ավելի առողջ մեջք։ Վարժությունները, որոնք որ կատարելու ենք, հիմնականում աշխատում են մեջքի գոտկային հատվածը եւ ուսերի հատվածը։ Եվ ինչպես գիտենք, այս ժամանակահատվածում բոլորիս գերխնդիրն է ողնաշարի խնդիրներ ունենալը։ Դա լինում է նստակյաց աշխատանքից ու առհասարակ երեխաների մոտ ծանր պայուսակ կրելուց եւ առհասարակ սպորտով չզբաղվելուց։ Շատ ցանկալի է, որպեսի դեռ փոքր հասակից մենք հասկանանք դա եւ գիտակցենք, որ սպորտը պետք է լինի մեր կյանքի ապրելակերպը եւ պարտադիր պետք է ներառված լինի մեր ռացիոնում։ Վարժությունները, որոնք որ Լիաննան կատարում է, եթե ունենք ողնաշարի հետ կապված խնդիր, այսինքն ճողվածք, կան վարժություններ, որոնք որ հակացուցված են եւ չպետք է կատարի
որտեղ որ աշխատում է ոտքերը վերև հատվածում, հա, այդտեղ եթե ունենք պարանոցի հետ կապված խնդիր, այդ ժամանակ էլ ցանկալի չի, որպեսի վարժությունները կրկնենք եւ առհասարակ ողնաշարի հետ խաղանել պետք չէ եւ պարտադիր պետք է ունենանք բժշկի ցուցում, եթե կա բժշկի ցուցում եւ թույլ տվություն, կարող եք արդեն վարժությունները կատարել, տան պայմաններում էլ կարող եք կատարել ուղղակի տեխնիկապես ճիշտ, որովհետև տեխնիկան ճիշտ չկատարելու դեպքում կունենանք ավելի լուրջ խնդիրներ, քան որ կարող ենք բուժել մեզ։ Եվ ցանկալի է, որպեսի այցելեք մարզասրահ և կարող եք գալ մեզ մոտ և մեր պրոֆեսիոնալ մարզիչները կուղորդեն ձեզ և կլինեք ավելի գեղեցիկ և կունենաք ավելի սլացիկ մարմին։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։Վերադարձանք, շարունակենք զրույցը։ Ես ուզում եմ նաև մի շատ ցավոտ թեմայի շուրջ խոսենք, առհասարակ մեր երկրում, երբ մենք խոսում ենք որևէ հորմոնալ դեղամիջոցների օգտագործման եւ առհասարակ հորմոնալ դիսբալանսի ու խախտումների մասին, շատ ցավագին ենք տանում, բայց քիչ չեն դեպքերը, երբ այո, հենց հորմոնալ փոփոխությունների արդյունքում է լինում անպտղությունը։ Այստեղ նաև էլի ուզում եմ այսպես միֆերի շարքից շեշտենք, որ երբ ասում ենք հորմոնալ փոփոխություններ, էլի մտածում ենք, որ սա միայն կանանց է հատուկ եւ տղամարդիկ ապահովագրված են, հա։ Որքանով է տղամարդիկ եւս կարող են հորմոնալ խախտումներ ունենալ եւ որքանով են դրանք այսպես տարածված։ Այո, անպտղությունը նաև ունի լուրջ պատճառներ, հորմոնալ տարբեր հիվանդությունների հետևանքով առաջացող ուրեմն պատճառներ, եւ դա գլխավոր գործոններից մեկն է նաեւ։ Եվ եթե տղամարդը դիմում է անպտղությամբ սպերմոգրամայի արտահայտված շեղումներով, պարտադիր հետազոտություն է ստուգել տղամարդու մոտ հորմոնները, որոնք որ պատասխանատու են նորմալ սպերմատոգենեզի համար։ Հորմոնները, որոնք որ արտադրվում են գլխուղեղում, հորմոնները, որոնք որ արտադրվում են ամորձիներում, եւ այդ փոխադարձ կապը շատ կարեւոր է, եւ այո, կան բազմաթիվ հիվանդություն, որոնց դեպքում մենք կարողանում ենք ճիշտ ախտորոշում դրել նաև հորմոնալ տեսանկյունից և կազմակերպել բուժում։ Պարտադիր չէ, որ միայն հորմոն պետք է պացիենտը խմի կամ, չգիտեմ, սրսկվի, բայց դեպքեր կան, որ այո, պետք է նաև շտկել հենց ճիշտ հորմոնալ, ուրեմն դեղորայքով։ Եվ հորմոնալ դիսբալանսը հատուկ է նաև տղամարդկանց, հանդիպում է նաև տղամարդկանց, որ շատ բազմաթիվ, ուրեմն, տղամարդկանց, որոնց մոտ օրինակ էստրադիոլ E2 հորմոն կա, որը որ կանացի հորմոն է, այսպես ասած, և իրանք չգիտեններ, բայց իրանց մոտ այդ հորմոնը բարձր է, և պետք է ուղղակի այդ հորմոնը իջացնել։ Օրինակ եմ ասում, կամ գլխուղեղում արտադրվող հորմոնները ունեն արտահայտված շեղումներ, այստեղ պետք չի շատ, ուրեմն, խորանալ, պետք է կոնկրետ դիմել ուրոլոգի, բայց կան հիվանդություններ, եւ որ գլխուղեղում այդ հորմոնները նորմալ շատ բարձր են իծնե կամ հակառակը շատ ցածր են, որոնք որ ընդհանրեն այդ հորմոնները կարգավորելով կամ միգուցե նաեւ դժվարությամբ կարգավորելով կամ չկարգավորելով մենք կարողանում ենք ամպուտացիա պատճառը գրագետ հայտնաբերել եւ հետագա գրագետ բուժման տակտիկա մշակել։ Այսինքն հորմոնալ պատճառները դրանք շատ կարևոր են եւ առաջացման գործոնների մեջ գլխավոր տեղն են զբաղեցնում եւ պետք է անպայման հետազոտվել։ Որպես ամփոփում այսօրվա մեր զրույցի, առհասարակ ուզում եմ շեշտադրենք, այսպես առանձնացնենք երեք կարևոր այսպես չափանիշ, որոնց յուրաքանչյուր տղամարդ պիտի, այսպես ասած, հետևի, որպեսզի ոչ միայն ինքը առողջ լինի որպես տղամարդ, այլ նաև հետագայում ամփոփության հետ կապված խնդիրներ չունենա։ Դե առաջի հերթին ամենակարևորը առողջ ապրելակերպն է, այո, ծխելը, ալկոհոլի չարաշահումը, թմրամոլությունը, առողջ մարմին ունենալը եւ չչաղանալը, օրինակ չգիրանալը, չճարպակալելը, ճարպակալումը, այո, շատ կարևոր ռիսկի եւ վտանգավոր ռիսկի գործոնների մեջ է։ Հայկական մեծ փորիկը պետք չունենալ։ Այո, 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 ստրեսային իրավիճակները, տարբեր մասնագիտական վտանգավոր նյութերի, ունեմն, հետ աշխատելը, որոնք որ մասնագիտական առումով օրինակ գործարաններում եւ այլն աշխատում են, որոնք որ քրոնիկ բերում են, ուրեմն, օրգանիզմի թունավորման եւ սպերմատոգենեզի ֆունկցիայի խանգարման, երկրատեւ ռենտգեն ճառագայթների, ուրեմն, պայմաններում աշխատել, օրինակ բուժաշխատողները, ռենտգենոլոգները եւ հարակից մասնագետները, որոնք որ երկարատև գտնվում են ռենտգեն ճառագայթների, ուրեմն, ազդեցության ներքո։ Նմանատիպ շատ պատճառներ կան, որոնք որ շատ կարող են առաջի հերթին։ Երկրորդ հերթին պետք է անպայման հետազոտվել։ Եվ մի շարք պարզ, ամենապարզ հասարակ հետազոտությունները կարող են վերծանել, գտնել պատճառները եւ լուրջ հարցի լուծում տալ։
Եվ երրորդ հերթին ուզում եմ ուղղակի նշեմ, որ արհեստական այսօր Հայաստանում բավականին զարգացած են պատխաբերության կենտրոնները եւ որևէ արտամամնային բեղնավորման տարբերակ ընտրելը դա նույնպես ընտրություն է եւ բուժման տարբերակ եւ կարողանում է իրականացնել վաղեմի երազանքը եւ վերջանկություն պարգեւել ընտանիքին եւ դա նորմալ ճանապարհ է, եթե ինչ-ինչ պատճառով հնարավոր չէ բնական հեղություն, պետք է դիմել եւ կատարել արհեստական, ուրեմն արտամամնային բեղնավորում. Եվ դրանից խուսափել պետք չէ, շատ պացիենտներ կան, շատ զույգեր կան, որոնք ասում են ամեն ինչ, բայց ոչ միայն արտամանային, ոչ արտամանային բեղնավորը, մտածելով, որ դա ինչ-որ խնդիր է, միգուցե, չգիտեմ, երեխան իրենց կենսաբանականը չէ, բայց դա լիովին կենսաբանական հորից ծնված բալիկ է, եթե դա արտամանային բեղնավորում է իր սպերմատոզոիդներով, եւ պետք է դիմել այդ մեթոդին եւ ունենալ առողջ բալիկ եւ ունենալ նաեւ ընտանեկան մեծ երջանկություն։ Շնորհակալ եմ շատ մեր տաղավարում լինելու համար, հետաքրքիր եւ ինֆորմատիվ զրույցի համար։ Սիրելի հեռուստատեսի տողներ, ձեզ եւս մեկ անգամ ուզում եմ տեղեկացնել, որ հյուրընկալել էի բժիշկ ուրոլոգ Վահան Բաբայանին։ Ձեզ հրաժեշտալուց առաջ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ Արփինե Միքայելյան գեղեցկության սրահին, տեղեկացնելով, որ հեռախոսահամարն է 094-50-64-05։ Ես Տաթև Արաքելյանն եմ, կհանդիպենք նաեւ մյուս շաբաթ, ցտեսություն։